հավանակարգ, տարվա, նորարար, բիզնես կառավարիչ։ Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքներով։ Արսեն Թառոյանը Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտը ղեկավարում է 2009 թվականից։ Իր աշխատանքային գործունեության հիմքում դրված է ավանդված հարուստ գիտամշակութային ժառանգության պահպանումը հմտորեն ներդաշնակված զարգացման հետ, որն ուղղված է ենթակառուցվածքային սահմանափակումների հաղթահարմանը, նորարարությունների խթանմանը, ցուցահանդեսային մշակույթի զարգացմանը Երևան Էքսպո կենտրոնի հիմնադրմամբ, ազատ տնտեսական գոտոնախագծի առաջխաղացմանը, ինչպես նաև նորաստեղծ ընկերությունների աջակցմանը, գիտատար արտադրանքի զարգացմանը և արդյունավետ փոխհամագործակցությանը։ Արդյունքում այսօր Մերգելյան կլաստերում գործում են բարձր տեխնոլոգիաների ոլորտում տնտեսվարող ավելի քան 50 ընկերություններ, որոնք արդյունավետորեն համագործակցելով միմյանց հետ ստեղծում են սիներգիկ էֆեկտ, ինչն էլ խոստանում է մեծ առաջընթաց։ Արսեն Թառոյան